Gjurgjan Kaskat, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Սիրելի երևանցիներ, Երևանի քաղաքապետարանը շարունակում է արդիականացնել հանրային տրանսպորտը եւ հանրային տրանսպորտային միջոցները եւ այս 171 նոր ավտոբուսները նույնպես ծառայելու են ձեզ, ծառայելու են երևանցիներին, բայց որ նաեւ ոչ պակաս կարեւոր է եւ ուզում եմ բոլորիցը շնորհակալություն հայտնել միասնական տոմսային համակարգին այս միջանկյալ անցման ընթացքում ձեր համբերության համար։ Ես գիտեմ, որ շատ դեպքերում շատ դժվար է եղել եւ այնուամենայնիվ ուզում եմ նաեւ մենք բոլորս գիտակցենք այդ միասնական տոմսային համակարգի կարեւորությունը։ Երևան քաղաքը եւ մասնավորապես Երևանի ավտոբուսը միայն այս տարի 8.5 միլիարդ դրամ դեֆիցիտ է ունեցել, պայմանավորված նոր շարժակազմերով, նոր որակի տեխնիկայով եւ այդ տեխնիկայի սպասարկման խնդիրներով, որը որ մոտավորապես միայն այս տարվա բյուջեի տեսանկյունից կազմում են ամբողջ Երևան քաղաքի ընդհանուր եկամուտների մոտավորապես 15%։ Այսինքն, երբ որ ասվում է, որ Երևան քաղաքը պետք է սուբսիդավորի, Երևան քաղաքը սուբսիդավորում է, ահռելի չափով սուբսիդավորում է հանրային տրանսպորտը։ Եվ այս 171 ավտոբուսները, որոնք որ ավելանում են գծերում, նույնպես էականորեն այս ծախսը ավելացնելու են։ Այդ առումով շատ կարևոր է միասնական տոմսային համակարգին անցումը եւ միասնական տոմսային համակարգը ուղղակի մեր քմահաճույքը չէ, դա հանրային տրանսպորտի որակի պահպանման եւ հետագա բարելավման միակ բանաձևն է եւ գալիք նիստերի ընթացքում մենք անպայմանորեն ավականու նիստին քննարկելու ենք արտոնությունների փաթեթը այն մարդկանց համար, այն մարդկանց խմբերի համար, որոնք որ իրապես այդ արտոնությունների կարիք ունեն եւ վստահաբար այդպիսիք կան, որ նույնիսկ այս 100 դրամ տրամաբանությամբ վճարման համակարգում ունեն տրանսպորտից օգտվելու համար վճարելու խնդիր եւ կարծում եմ շատ կարեւոր է, որպեսզի այս գործիքը նպատակային օգտագործվի եւ այնուամենայնիվ այս բոլոր դժվարություններով հանդերձ ես ուզում եմ գոհունակությամբ արտահայտել նախ Երևանի ավտոբուսի վարորդների ընդհանուր մոտեցման հետ կապված ես ուզում եմ պարոն Կիրակոսյան, որ արտների խնդիրները դուք ու ձեր ուշադրության կենտրոնում պահեք, որովհետև այնուամենայնիվ մենք ունենք անցումային շրջան ոչ միայն մարդկանց համար, այլ նաև ամբողջ ձեր անձնակազմի համար, եւ սա կարևոր անցումային շրջան է, եւ ես հուսով եմ, որ բոլորը կարողանան այս անցումը կատարել նախկին համակարգից, երբ որ ֆինանսական միջոցները մի փոքր, այսպես ասած, ցակուցրիվ էին, հիմա մի փոքր ավելի կենտրոնացված եւ հետագայում նաեւ առհասարակ անկանխի կլինելու, բայց դրա այդ զուգահեռ պետք է լուծենք այն խնդիրները, որոնք օբյեկտիվորեն մարդիկ բարձրաձայնում են, այսինքն ունեն արտաժամերի խնդիր, ունեն այնպես տուն հասնելու խնդիր եւ այդ բոլոր հարցերին մենք պետք է որոշակի արձագանք ունենանք։